Բարև ձեզ հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները պոլիտիկայի մետրում, ձեզ հետ եմ ես Բորիս Մուրազին։ Այսօր գուցե շատերը զարմանաք, բայց ես չեմ խոսի բուն Նիկոլ Փաշինյան աղետի կամ իր թիմի արած գործողությունների մասին, հայտարարությունների մասին, այսօր խոսեմ ընդդիմության մասին եւ ինչը շատ ավելի կարևոր է այս պահին, այն պատճառների մասին, որոնք ծնել են Նիկոլ Փաշինյան քաղաքական կոչված երևույթը, դրա մասին ես խոսելու եմ որպես քաղաքացի մարդ, ով ապրել է Հայաստանում նաև մինչև 2018 թվականը, այսինքն իրերին փորձենք օբյեկտիվ նայել, ինչու առիթ ստեղծվեց նման խոսակցության, որովհետև վերջերս ընկերներիցս մեկը ու նկատմամբ կահարգանք գրել էր, որ իր Facebook-յան էջում առաջարկել էր, որ բոլոր նրանք, ես ընդհանրական ընկալեցի դա նաև, որ վերաբերում նաև քաղաքացիներին, բոլոր նրանք, ովքեր մասնակցել են 2018 թվականի գարնանը տեղ ունեցած իրադարձություններին, պետք է ներողություն խնդրեն երրորդ նախագահ Սերժ Սարգսյանից եւ ապաշխարեն նոր միայն հանդես գան որպես Նիկոլ Փաշինյան ընդդիմացողներ։ Սա դեռ մի կողմ, այս խոսակցության մյուս ամենածանր հատվածն այն էր, որ այս մարդը եւ նման շատ այլ հայտարարություններ եմ տեսել, ես ուղղակի այդ մեկի վրա ֆիքսվեցի, հայտարարում է, որ նաեւ բոլոր նրանք, ովքեր մասնակցել են 2018 թվականի իրադարձություններին, գարնանը խոսքը իշխանափոխության, Փաշինյանի եւ իր թիմի համոզման հեղափոխության մասին է, նրանց ձեռքին է նաեւ 2020 թվականի պատերազմի արդյունքում զոհված տղաների արյունը։ Սա շատ ծանր մեղադրանք է, որին չի կարելի չանդրադառնալ, այսինքն հենց այս ծանր մեղադրանքը առիթ հանդիսացավ, որպեսզի խոսենք այս թեմայի մասին, որովհետև գիտեք, անընդհատ մենք մեղադրում ենք Նիկոլ Փաշինյանին, այո, ճիշտ ենք անում, եւ անընդհատ մենք խոսում ենք Նիկոլ Փաշինյանի մեղքերից, այո, ճիշտ ենք անում, բայց մենք չենք խոսում նրա մասին, թե այդ ինչպես ստացվեց, որ Հայաստանում քաղաքական շարլատանը կարողացավ գալ իշխանության, այսպեսի ստախոս մեկը գալ իշխանության, ինչպես ստացվեց, որ հանրությունը սկսեց վստահել նրան եւ գնալ նրա ետևից։ Ես առանձնացրել եմ մի քանի դրվագներ, սրանց մասին խոսելիս ամենևին դա չի նշանակում, որ այսօր այդ իրողությունները չկան, սա այլ խոսակցության թեմա է, թե ինչու են այդ իրողությունները ներվում այս իշխանություններին, այնուամենայնիվ պետք է նկատել, որ որոշ դեպքերում այդ ընդգծված իրողությունները, պատճառները, որոնք ծնել են Նիկոլ Փաշինյանին, հիմա շատ ավելի թույլ վիճակում գոյություն ունեն, այսինքն նաև հանրությունը տեսնում է դրանց այդ առումով փոփոխություն եւ դրա համար նաև անհրաժեշտություն է տեսնում աջակցելու Նիկոլ Փաշինյանին։ Հիմա տեսեք, կոռուպցիա, առաջին թեման, որը այդքան շահարկվում է, այո, կոռուպցիա եղել է մինչև 2018 թվականը, հիմա էլ կա, եւ կոռուպցիան բավական մեծ ծավալներ էր զբաղեցնում։ Այլ հարց է, որ օրինակ կան տարբեր հետազոտություններ, ըստ որոնց կոռուպցիայի ընկալումը Հայաստանում 2018-ից առաջ շատ ավելի մեծ էր, քան իրականում կոռուպցիան կար, բայց կար կոռուպցիա եւ ամենալավագույն փաստը, որ կային կոռուպցիա, կար կոռուպցիա եւ կային կոռուպցիոն դրսեւորումներ եւ կոռուպցիոներ պաշտոնյաներ, ամենալավագույն փաստը այն է, որ կային պաշտոնյաներ, որոնք միլիոնատերեր էին։ Սա փաշինյանական դիսկուրս չէ, բայց անհրաժեշտ է սրա մասին խոսալ, օրինակ Գագիկ Բեգլարյան, ասենք, Քեթրինի Միրհան, տարբեր պաշտոնյաներ, լիքը այսպիսի պաշտոնյաներ կային, Հովիկ Հովսեփյան, ես չգիտեմ, դուք հիշեք Գագիկ Խաչատրյան, հիշեք բոլորին։ Այսպիսի տասնյակ պաշտոնյաներ, ես բոլորի անունը չհիշեմ, բայց ակնհայտ էր, որ հանրությունը տեսնում էր, որ սրընթաց արագությամբ հարստանում են այն մարդիկ, ովքեր կապված են իշխանության հետ։ Ես նորից չեմ մտնում Նիկոլ Փաշինյանի վարած դիսկուրսի հետ, չգիտեմ իրենց հարստացումը որքանով էր օրինական, որքանով էր անօրինական,
բայց ակնհայտ էր, որ չգիտեմ, եթե անգամ օրինական, այսինքն կոռուպցիա իրենք փող չէին վերցնում, ապա իրենց պետական պաշտոնի լինելը օգնում էր իրենց բիզնեսների առաջընթացին, ինչպես այսօր շատ պաշտոնյաների օգնում է իրենց հարազատների բիզնեսներին հաջողություն ապահովել։ Այսինքն մարդիկ տեսնում էին տարբեր ոլորտներում հաջողությունների են հասնում մարդիկ, որոնք հիմնականում զբաղեցնում են պետական պաշտոններ։ Այսինքն տպավորություն էր, որ փող ունենալու համար պարտադիր է պետական պաշտոն զբաղեցնել, իսկ պետական պաշտոն զբաղեցնելու համար պարտադիր էր փող ունենալ, որովհետև ընտրությունների պետք է մասնակցեիր, ձայներ պետք է հավաքեիր, մենք կգանք դրան, թե ձայները ինչ ճանապարհով էին հավաքում։ Եվ այսպես նաև ձևավորվում էր օլիգարխիան, մարդիկ, որոնք պետական պաշտոն զբաղեցնելով նաև ֆինանսական հիմնական միջոցներ իրենց ձեռքի տակ էին պահում, եւ ստացվում էր, որ բիզնեսն ու իշխանությունը սերտաճած էին, եւ հանրությունը նաև տեսեք, եւ տնտեսական խնդիրներ ունենալու դեպքում բախվում էր իշխանավորին, եւ սոցիալական խնդիրներ, պետության հետ կապված խնդիրներ ունենալու դեպքում նորից բախվում էր այդ իշխանավորին, որովհետև պաշտոնյան եւ գործարարը գրեթե դարձել էին մեկ բոլոր դեպքերում։ Շատ հազվադեպ կարելի է հիշել մարդկանց, որոնք ասենք հաջողակ բիզնեսմեն էին, ունեն լուրջ կապիտալ եւ որևէ պետական պաշտոն չէին զբաղեցնում կամ պետական պաշտոն զբաղեցնելուց հետո չէին նման միջոցներ ձեռք բերել։ Հաջորդ ամենակարևոր հանգամանքը ընտրություններ։ Ընտրությունները Հայաստանում կեղծվել են միշտ։ Ես կարծում եմ նաև կեղծվել են Նիկոլ Փաշինյանի ժամանակ։ Տարբեր քննարկումներ կան ինչ ձևով, բայց այնուամենայնիվ ընտրությունները Հայաստանում կեղծվել են միշտ եւ կեղծվել են նաև ամենաայլանդակ ձևերով։ Ընտրությունների ժամանակ գործի է դրվել ընտրակաշարք։ Այդ թվում նախկին իշխանությունների ժամանակ, ասենք Սերժ Սարգսյանի ժամանակ, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ։ Ես իհարկե մեղք չվերցնեմ, վրաս չգիտեմ նախագահներն էին դա կազմակերպում կամ ասում, որ դա այդպես թույլատրում, որ այդպես լինի, բայց ակնհայտ էր, որ հատկապես մեծամասնական քվոտայով առաջադրվող падգամավորները գործի էին դնում ֆինանսական լուրջ միջոցներ եւ ընտրակաշարքի մասին խոսակցությունները ամենևին էլ հեքիաթներ չեն։ Եվ տեսեք, հիմա նաեւ ինչու է սա բավական անտրամաբանական, երբ այսօր ընդդիմության դաշտում հանդես եկող քաղաքական ուժերը, որոնք նաև նախկինում եղել են իշխանություն, ասում են ընտրակաշարք չի եղել, ընտրություններ չի կեղծվել։ Լավ, դուք կարող եք սա ասել իհարկե։ Մենք էլ այսքան ժամանակ լռում էինք դրա մասին, բայց խնդիրը նրանում է, որ դուք ընտրակաշարք գիտեք տվել եք տասնյակ հազարավոր, գուցե նաև 100,000 քաղաքացիների։ Այդ մարդիկ հո իրենց մեջ գիտեն, որ դուք խաբում եք իրենց։ Ու այդ մարդիկ օբյեկտիվ պատճառ են ունենում աջակցելու Նիկոլ Փաշինյանին։ Ես չգիտեմ ճիշտ է խոսել դրա մասին ձեր կողմից, որ ընտրակաշարք է եղել, ընտրություններ են կեղծվել, ճիշտ է խոսելը, բայց առնվազն ճիշտ է չխոսելը, որ չի եղել նման բան։ Այսինքն իրողություն, փաստ, որը կապված է 100,000-ավոր մարդկանց հետ, դրան մասնակից է եղել այդքան մարդիկ, չի կարելի ուղղակի կանգնել ասել, գիտեք, ընտրակաշարք չի եղել։ Այդ սրանով դուք ամենամեծ զանգվածն եք վանում ձեզանից եւ Նիկոլի դեմ պայքարից, որովհետեւ այդ մարդիկ տեսնում որ դուք անկեղծ չեք։ Որովհետեւ իրեն 3 ընտրակաշարք տվողների մի մասը այսօր ասում է որ ընտրակաշարք չի եղել, մյուս մասն էլ կանգնած է այսօր Նիկոլ Փաշինյանի կողքին եւ չգիտեմ արդեն ընտրակաշարքով թե ոնց, ես այդպիսի փաստերի դեռևս չեմ տեսել։ Կամ սպառնալիքներով Նիկոլ Փաշինյանի համար է ձայներ հավաքում։ Այո, Փաշինյանի իշխանության մասին էլ կան խոսակցություններ, մամուլում եղան հրապարակումներ, պնդումներ ընդդիմադիրների կողմից, որ եղել է ընտրակաշարք։ Կյանքը ցույց կտա, մենք կտեսնենք դրանց, բայց հիշում եք, չէ, որ նախկին իշխանությունների ժամանակ ընտրությունին վիդեոկադրեր էլ կան դրա հետ կապված, որ ասենք ընտրատեղամասի դեմ կանգնած մարդիկ գումարներ էին բաժանում, այդ լկտիությունը այդ աշխանի էր հասել։ Եվ հիմա, երբ որ մենք կանգնում ուղղակի ասում ենք, գիտեք, չի եղել այդպիսի բան, մենք, ինչպես արդեն ասացի, 100,000-ավոր
մարդկանց ուղղակի վանում ենք ընդդիմադիր դաշտից կամ առնվազն ընդդիմադիր ազդեցիկ քաղաքական թևերից, ասում ենք, որ մենք ձեզ ստում ենք։ Եթե այս հարցում ստում ենք, ապա շատ այլ հարցերում եւս կստենք ձեզ, ու մարդիկ բնական է, որ չեն հավատալու դրան։ Ու այս ֆոնին, երբ որ օրինակ ընդդիմությունը ասում է, որ Նիկոլ Փաշինյանը ասենք թալանով է զբաղված, առարկայական փաստեր անձնապես Փաշինյանին վերաբերող չկան, եւ մարդիկ չեն հավատում դրան, անձնապես մարդիկ տեսնում են փաստեր, որ ասենք իրենց ընտրակաշարք են տվել ու պարզ է, որ հավատալու են Նիկոլ Փաշինյանին։ Չնայած Նիկոլ Փաշինյանը ամենամեծ ստախոսն է։ Կրթության խնդիրը։ Ես սրա մասին Ռոբերտ Քոչարյանի ամփոփիչ ասուլիսի մասին ժամանակ հարցրել եմ, ասելով, որ արդյոք դուք չեք տեսնում խնդիրներ կրթության հետ կապված, որովհետև անհնար էր, որ Նիկոլ Փաշինյանին հաջողվեր, ասենք 3 տարվա ընթացքում, իսկ 2020-ի պատերազմի ժամանակ 2 տարվա ընթացքում մի փոքր ավել դեգրադացնել ամբողջ հանրությունը այս ձևով։ Այսինքն հանրությունը դեգրադացվել է 30 տարի շարունակ։ Որն է ձեր բաց թողումը։ Ի պատիվ Ռոբերտ Քոչարյանի ինքը չարարկեց, չասեց, այդպեսի խնդիր չկա, ընդունեց, որ ամենայն հավանականությամբ եղել են նաև իր իշխանության օրոք խնդիրներ եւ ասաց, որ պետք է հասկանալ, թե որոնք են այդ խնդիրները։ Բայց խնդիր եղել է նաև իր իշխանության հետ կապված։ Նույն այդ օլիգարխիայի եւ մնացած պատմությունները, որ ասել, նաև վերաբերվում դա Ռոբերտ Քոչարյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի, սկսել է Լևոն Տեր-Պետրոսյանից, հասել է մինչեւ 2018 թվական, որը բերել է Նիկոլ Փաշինյանին, ծնել է Նիկոլ Փաշինյանին։ Հիմա այս 30 տարի հանրությունը դեգրադացվել է, չէ՞, որ այսօր ասենք հավատում է, որ ընդդիմադիր Ռոբերտ Քոչարյանը իր նկողում գերիներ է պահում, կամ Սերժ Սարգսյանի մասին երրորդ նախագահ այլ հիմարության է հավատում։ Հենց այս մարդիկ էլ դեգրադացրել են հանրությունը, որպես իշխանություն։ Իրենց սերիալներով, հեռուստաշոուներով, լրատվականներով, բոլոր են հնարավորություն, նաև դպրոցով։ Եվ ըստ էության այդ հանրային միջավայրի դեգրադացումը պարարտ հող է եղել Փաշինյանի նման գործչի առաջ գալու եւ նաև իշխանություն վերցնելուն։ Այստեղ են նաև պատճառները։ Կուսակցություններ Հայաստանը 30 տարիների ընթացքում չունեցավ ընդդիմադիր քաղաքական բևեռ, կուսակցություն, որը ռեալ ընդդիմադիր էր եւ իշխանության հետ չուներ պայմանավորվածություն, ես խոսքը մինչեւ 2018 թվականի մասին է։ Եվ սա աղետալի էր Հայաստանի քաղաքական համակարգի համար, որովհետեւ իշխանությունը կամ վախեցնում էր ռեալ ընդդիմադիրներին, մի մասը դուրս էր գալիս երկրից, թողնելով քաղաքական պայքարը, կամ գնում էր նրանց, ինչը շատ ավելի վատ է, եւ այդ գնման process-ը շատ ավելի խայտառակ ձևով է եղել 2008 թվականից հետո, երբ որ գրեթե ամբողջ ընդդիմադիր դաշտը գնված էր իշխանությունների կողմից եւ չէր կարող այդ միջավայրում, այսինքն առողջ քաղաքական քննարկումներ լինել, առողջ քաղաքական process-ներ լինել եւ պարզել, որ այդ անառողջ միջավայրը բերելու է Նիկոլ Փաշինյանի նման մի անառողջ գործչի։ Ինքը հաջողացնելու է օգտվել այդ հնարավորություններից։ Եվ սա եւս պատճառ է մեղադրելու նախկին բոլոր իշխանություններին, որ իրենք թույլ չտվեցին, խանգարեցին, որոշ դեպքերում գնեցին ընդդիմադիր ռեալ ուժերի ձևավորման հնարավորությունը, չեզոքացրին այդ հնարավորությունները եւ թույլ չտվեցին, որ իրենց ալտերնատիվ որևէ ուժ լինի, որ ֆորս մաժորային իրավիճակում ոչ թե Նիկոլ Փաշինյանի նման ստախոսը գա իշխանություն վերցնել, այլ գան մարդիկ, որոնք այո ընդդիմություն են, բայց նաեւ պետականամետ են եւ հայրենասեր են։ Սա եւս նախին բոլոր իշխանությունների, այդ թվում մինչեւ 2018 թվականի եղած իշխանության ամենամեծ սխալներից մեկն է։ Եվ հիմա այս ամեն ինչ երբ որ կա, հաջորդը ճիշտ է, չմոռանամ սրա մասն էլ խոսեմ։ Նաև ընդդիմության կողմից այդքան քննադատված արևմտյան գրանտներով պահվող կազմակերպություններ, այդ Նիկոլ Փաշինյանի օրոք այդ կազմակերպությունները եկան Հայաստան։ Ոչ, եկել են զարգացել են ձեր օրոք, հարգելի ընդդիմադիրներ, երբ որ դուք եք եղել իշխանություն։ Եվ շատերը ճանապարհ եք բացել այդ մարդկանց համար։ Ասենք եթե չէր կարելի
նորմալ, պարկեշտ, բայց ընդդիմադիր դաշտում գործող քաղաքական գործչի հաճախ տեսնել, ասենք, ամենա top հեռուստաընկերությունների եթերում, ասենք, օրինակ Armenia հեռուստաընկերության կամ Armnews հեռուստաընկերության, խոսքս մինչև էլի 2018 թվականի իրադարձություններ են։ Ապա կարելի էր ամեն օր գրեթե այդ հեռուստաընկերությունների եթերում տեսնել Դանիել Լեոնիսյանին, ով այսօր դարձել է Նիկոլ Փաշինյանի լավագույն հենարաններից մեկը այսպես կոչված քաղաքացիական հասարակության դաշտում։ Մի կողմից սահմանափակվում էին adekvat, բայց սկզբունքային քաղաքական գործիչներ, հասարակական գործիչներ, որոնք ընդդիմանում էին իշխանություններին, մյուս կողմից աճեցվում էին մարդիկ, որոնց մասին դուք էլ լավ գիտեիք, որ օտար ուժերի ազդեցության ներքո են, եթե ոչ գործակալներ են։ Ես այդ մեղադրանքը չհնչեցնեմ։ Դուք ինձանից լավ պետք է իմանաք։ Եվ էլի ստեղծեցիք պարարթող, որ Փաշինյանը իր նմաններով լծվի Փաշինյանի նմաններով լծվի հասարակական, քաղաքական դաշտը, եւ այդ խաժամուժը հավաքվեց 2018-ին դարձավ ուժ եւ կարողացավ մոլորեցնել հանրության։ Եվ հիմա վերադառնում են մեղադրանքին, որ հնչումը հանրության հասցեին, թե 2018-ի իրադարձություններին եթե մասնակցել եք, ապա դուք արյունը տղաների հազարավոր նաեւ ձեր ձեռքերը։ Այսինքն, այս ամեն ինչից չհասկացաք, որ ես ներկայացրեցի, որ հանրությունը զզվել էր ստեղծված իրավիճակ։ Հիշում եք մարզերի ֆեոդալներին, որոնք վաղուց քաղաքակիրթ աշխարհի կողմից դեն նետված այդ ֆեոդալական համակարգը վերադարձել էր Հայաստան։ Ամեն մարզը մի վերահսկող ուներ, մի նայող ուներ, մի ասիչ ուներ։ Իրենց բոլոր սանձարձակություններով, այլանդակություններով, իրենց որդիների հետ գործողություններով։ Այո, հիմա էլ կա այդ բանը։ Բայց հիմա շատ ավելի թույլ է այդ համակարգը։ Օրինակ վերջերս տեսանք բանում, չէ, Արարատի մարզում հորը հանեցին, որդուն դրեցին մարզպետ։ Խայտարակ մի պատմություն, բայց այն ժամանակ էլ հիշում եք, չէ, ինչ պատմություններ կար։ Ասենք ազգային ժողովի падգամավորը կարող էր հրապարակային ասել, որ ինչ որ խմբի մարդկանց պատրաստ է ինքը բռնաբարել։ Այդ մարդը անպատիժ էր մնում։ Կային գեներալներ, որոնք հատկապես 2020-ի Նիկոլի դավաճանությունից հետո ծակն են մտել որևէ եւ դուրս չեն գալիս քաղաքական իշխանությանը։ Այդ գեներալներին մինչև 2018 թվականը պետք է ուղղակի Աստված կանչեիր իրենց չհանդիպելու, որովհետև գուցե շատ վատ հետևանքներ ունենային քո համար, անգամ ուղղակի անմեղ պատահական իրենց հետ հանդիպումը։ Սա ինչի արդյունք էր, սա բերեց նրան, որ հանրությունը զզվել էր այդ համակարգից, այդ պետությունից ցավալիորեն, եւ ինքը այո գնաց ինքնաոչնչացման ճանապարհով, գնաց ոչնչացնելու պետությունը, որը իրենն է։ Բայց տեսնելով իր շրջապատում կատարվող, ինքը համոզված է, որ դա իրենը չէ։ Եթե իր պետությունն է, ապա ինչու է այսպես, ինչու է կոռուպցիա կա, ինչու չեն թողնում, որ ազատ ընտրություններ լինեն, ինչու չեն թողնում, որ այսպես լինի, ինչու է այս օլիգարխը նաև պետական պաշտոնի, ինչու է այս պետական պաշտոնյան կարողանում շատ հանգիստ բիզնես անել, իսկ այս մարդը չի կարողանում անել։ Այս ամբողջը բերեց նրան, որ մարդիկ ուղղակի որոշեցին չունենալ պետություն եւ աջակցեցին Նիկոլ Փաշինյանին։ Խոսքը նաեւ ոչ թե 2018-ի աջակցության մասին, որտեղ այն ժամանակ շատերը չեմ կարծում թե գիտեին Նիկոլ Փաշինյանին ինչի է գնում։ 2020-ից հետո աջակցեցին Նիկոլ Փաշինյանին նորից։ Եվ հիմա մեղադրել այս մարդկանց կարծում անարդար է։ Որովհետեւ եկեք այո, անկեղծ նստենք պատճառների մասին խոսենք, թող պատասխանատուները կանգնեն պատասխան տան, ներողություն նաև խնդրեմ, բայց այստեղ հարցը միայն ներողությունով չի վերջանալու, որովհետև այո, նաև հանցագործություններ են տեղի ունեցել, որոնց համար մարդիկ պետք է պատասխան տան։ Եվ դրանից հետո եթե հանրությունը կշարունակի այսպես լայն թափով աջակցել Նիկոլ Փաշինյանին, այո, կարելի է մեղադրել այդ հանրությանը։ Բայց մենք եկել ենք հանրությանը ստում ենք, փորձում ենք մոլորեցնել իրենց, հետո ասում ենք, բա ինչ չեք մոլորեցվում։ Իրենք էլ գնում են ամենալավ ժողովրդական խոսքով ասած մուտիլովշիկի հետևից, որը կարողանում է իրենց սրտով խոսել, խաբել, մոլորեցնել։
Հա նորից կրկնում թե ինչու անհրաժեշտություն առաջացավ այս խոսակցության, որովհետև ես տեսնում եմ, որ կան քաղաքական գործիչներ, հասարակական գործիչներ, որոնք բերում են մի դիսկուրս, իբրև թե պետք է նախկին նախագահներից ներողություն խնդրել, դա կնի Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյան, ինչը անթույլատրելի է, որովհետև նախկին նախագահները այս ժողովրդի կողմից արժանացել են երկիրը կառավարելու պատվի, եթե բոլոր թերությունները, խնդիրները մի կողմ թողնենք, երկիրը կառավարելու պատվի։ Այդ պատվին արժանանալուց հետո իրենք պետք է միայն շնորհակալ լինեն այս ժողովրդին իրենց այդպիսի վստահության արժանացնելու համար։ Եվ այս ժողովուրդը իրենցից ներողություն խնդրելու կարիք չունի։ Ես կարծում եմ, եթե շատ ավելի խորը նայենք, իշխանավորները ժողովրդից ներողություն խնդրելու կարիք ունեն, որ մոլորեցրին, անգրագիտության մեջ պահեցին, տնտեսական, սոցիալական խնդիրների մեջ պահեցին, այս մարդիկ մոլորված, խաբված եկան ու ընտրեցին, եկան ու աղետալի Նիկոլ Փաշինյանին բերեցին իշխանության։ Այս սրա համար իշխանավորները նախկին ներողություն խնդրելու տեղ ունեն ժողովրդից, հանրությունից, մարդկանցից։ Իսկ ժողովուրդը անգամ իր ամենասխալ ընտրության դեպքում ներողություն խնդրելու կարիք չունի որևէ մեկից, որովհետև հետ սխալ ընտրությունը, ինչպես այս դեպքում ասացի Նիկոլ Փաշինյանը, պատճառներ ունի։ Այո, գուցե իհարկե սխալ ընտրություն է եղել Նիկոլ Փաշինյանին ընտրել, իհարկե սխալ է եղել 18-ին նրան վարչապետի պաշտոն վստահելը, իհարկե շատ մեծ սխալ է եղել եւ որոշ դեպքերում նաեւ հանցագործություն է եղել 2020-ից հետո այդ մարդկանց ընտրելը։ Բայց նաև սխալ է եւ կարծում ինչ որ իմաստով հանցագործություն է ասել, որ 2018-ից առաջ ամեն ինչ լավ է եղել եւ մարդիկ ուղակի որոշել են քանդել իրենց պետությունը։ Այդպես չի եղել։ Սրա մասին խոսելով ես նորից պետք է կոչ անեմ, որ մարդիկ շարունակեն պայքարել Նիկոլ Փաշինյանի դեմ, որովհետեւ անկախ այն հանգամանքից, թե որքան սխալներ են գործել նախկին իշխանությունները, որոնք այո նաև բերել են Նիկոլ Փաշինյանի նման աղետի առաջացման, այնուամենայնիվ իրենք շատ ավելի շահեկան դիրքում են, քան Նիկոլ Փաշինյանը։ Ես չեմ պնդում, որ պետք է Նիկոլ Փաշինյանին հեռացնել ու նախկին իշխանավորները նույն ձևով, նույն տեսքով, նույն մտածողությամբ, նույն համոզմունքներով գան իրենք դառնան իշխանություն։ Ոչ, նախկին բոլոր իշխանությունների մեջ կան արժանավորներ, որոնք կարող են ձևավորել նոր իշխանություն։ Ես պնդում եմ, որ այո, պետք է շարունակել պայքարել Նիկոլ Փաշինյանի դեմ, ամեն ձևով պետք է նպաստել, որպեսզի օր առաջ Նիկոլ Փաշինյանը հեռանա, բայց այդ հեռացումը չպետք է լինի նրա հաշվին, որ չվերագնահատվեն նախկինում արված սխալները, այլ եւ լինի այնպես, որ ասենք Նիկոլ Փաշինյանին հեռացնելով ձևավորվի մի իշխանություն, որը ոչ մի դաս չի քաղել 2018-ին տեղի ունեցածից, 2018-ից առաջ տեղի ունեցածներից եւ կշարունակի կառավարել երկիրը այնպես, ինչպես կառավարել էին մինչև 2018-ը, որին նորից մի հատ նոր Նիկոլ Փաշինյանի կծնի։ Սա ես չեմ ուզում եւ կոչ եմ անում բոլորին ստապ նայել սրան, որ թույլ չտալ մոլորեցնել իրենց, բայց միևնույն ժամանակ պայքարել Նիկոլ Փաշինյանի դեմ։ Այո, կարևոր է, որ նախկին իշխանությունների մեջ եղած լիքը արժանավոր մարդիկ պետք է հավաքվեն իրար գլուխ, ձևավորեն իշխանություն, բայց այդ իշխանությունը պետք է լինի իրենից հեռու թողնելով 2018 թվականից առաջ եղած բոլոր սխալները, կրթության ոլորտում, ընտրությունների, ժողովրդավարության կոչվածի, կուսակցությունների մասով, օլիգարխիայի մասով, պետական կառավարման մասով, բյուջեի ծախսման մասով պետք է լրիվ նոր մոտեցում լինի եւ այդ մեսեջները հանրությունը պետք է ստանա։ Երբ որ դուք կամ ձեր աջակիցները պնդում եք, որ 2018-ից առաջ խնդիրներ չեն եղել կամ էական խնդիրներ չեն եղել, ապա հանրությունը մեսեջ է ստանում, շատ པարզ մի մեսեջ է ստանում, որ դուք Փաշինյանից հետո գալու եք եւ շարունակելու եք կառավարել այնպես, ինչպես նախկինում է եղել, եւ դրա համար մարդիկ չեն էլ աջակցում ձեզ։ Եթե չեն էլ աջակցում Նիկոլ Փաշինյանին, չեն էլ աջակցում ձեզ։ Հենց նաեւ սրա պատճառով, որ տեսնում են, որ դուք չեք հասկացել կամ չեք ուզում ցույց տալ, որ հասկացել եք,
որ 2018-ից առաջ եղել են մեծ սխալներ, անթույլատրելի սխալներ, որոնք բերել են Նիկոլ Փաշինյանին։ Երբ որ այս գիտակցումը լինի, ես վստահ եմ, որ հանրության մեծ զանգված դառնալու է դեպի ձեր, ես կարծում շատ արագ մարդիկ ուղղակի կորոշեն, որ պետք է հեռացնեն Նիկոլ Փաշինյանին եւ կմիանան ձեզ։ Չի հաջողվի եւ դուք փորձեք մարդկանց համոզել, որ 2018-ից առաջ ոչ մի խնդիր չի եղել կամ էական խնդիրներ չեն եղել, Նիկոլ Փաշինյանը կշարունակի պաշտոնավարել հաջողությամբ, որովհետեւ եթե որոշել եք հանրության հետ շփվել ստով, ապա ամենամեծ ստախոս Նիկոլ Փաշինյանը այստեղ մրցակիցներ ուղղակի չունի։ Այս թողարկումը նվիրեցի նրան, որպեսզի ցույց տամ, թե որն է Նիկոլ Փաշինյանի քաղաքական հայրը, Նիկոլ Փաշինյանի ծնող երևույթները, որոնց մասին պետք է շատ անկեղծ խոսել եւ ասել, որ այլևս դրանք չեն լինելու, չեն կրկնվելու։ Լավ մնացեք, կհանդիպենք։